Ղարաբաղյան հակամարտության այդ կարգավորման հարցը 3000 պետությունների ներկայացուցիչներով եւ համաշխարհային կարծիքով վախկացած էր երկու հարցից։ Մեկ Ադրբեջանի տարածքների ամբողջականություններ, մյուսը ինքնորոշման հարցներ եւ ամբողջ խնդրեմ այդ երկու հակադիր սկզբունքները ոնց ձևավորել։ Երբ որ մենք հաղթեցինք պատերազմում, Ադրբեջանը չնկճվեց, ինքը չասեց, որ արդեն մեր ձեռից ամեն ինչ վերցրել են, ամեն ինչ կորած է։ Ինքը շարունակեց այդ բանակցությունները, հետո վերջում պատերազմի միջոցով ինչ որ չափով լուծեց այդ հարցը, բայց հարցը դեռ չի լուծված, որտեվ միջազգային հանրությունը ընդունում է, որ Արցախի ինքնորոշման հարցը գոյություն ունի։ Եվ պատական չի, որ նույնիսկ ամսի 9-ի այդ փաստաթղթի մեջ այդ երակողմ բանի հատուկ նշվում է, որ Արցախը միանում է Հայաստանի հետ ինչ-որ ճանապարհով, այսինքն Արցախը չեն մցնում Ադրբեջանի մեջ, խաղապահ զորքեր են դնում։ Դա նշանակում է, որ հարցի լուծումը արջևում է, այսինքն Հայաստանը եւ Արցախը նորից պետք է դնեն ինքնորոշման հարցը, ինչ կանով միջազգային հանրությունը, միջազգային այդ կազմակերպությունները հակված կլեն այդ ճանապարհով գնալ, երկու բանից է կախված։ Մեկ կախված է նրանից, թե Հայաստանը ինչ հզորություն ունի, ինչ կամով Հայաստանը այդ պիտի հաշվի նստես, եւ երկրորդը, որը մեր կամքից այդ կամ էլ կախված չի, դա գեոպոլիտիկ հարաբերություններն են տարբեր պետությունների այս տարածաշրջանում։ Բայց հստակ է, որ ինչ իշխանություն էլ ձևավորվի, նա պետք է առաջինը ամրապնդի Հայաստանի սահմանները եւ ոչ թե այս ձեւի GPS-ներով նորմալ սահմանները հաստատի եւ բարձացնի նորից Արցախի հարցը եռանախագաների մոտ։ Ես կարծում եմ, դա հեռանկար ունի։